Աստված դուրը փակում է։ Իսկ ինչ երբ որ Աստված դուրը փակում է, ոչ մեկ այն չի կարող բացել, եթե Աստված է փակել։ Շատ դռներ այո կարող են փակվել մեր առջև, մեր կյանքում, մեր առօրյայում։ Ուզում հորդորել սիրներ, որ շատ չնեղվեք, երբ որ ինչ-որ դռներ փակվում է ձեր կյանքում, ձեր առջև, կամ ինչ-որ դռներ, որ փակված են եւ դուք աղոթում եւ աղաղակում եք, Աստված ամեն բան իր ժամանակին ճիշտ անել գիտե։ Շատ մի նեղ սրտվիր։ Աստված Տեր է, ինքը տիրություն անել գիտի։ Ինքը կարող է վերահսկում է ամեն իրավիճակները։ Միգուցե ինչ-որ մի դուր փակվել է քո առջև, որպեսզի քեզ բարի լինի, քեզ օրհնություն լինի։ Օրինակի համար շատ մարդիկ կան, միգուցե ձեզանից ոմանք էլ այդպիսին լինեն, երբեք դու Աստծո դուրը չէիր գա, կամ մարդ կա, որ երբեք Աստծո դուրը չէր գա, եթե օրինակ այդ հիվանդությունը կամ այդ դժբախտությունը կամ այդ խնդիր իր կյանքում չլիներ։ Որն է ավելի լավ հիմա, առողջ գնալ դժոխք, թե դժվարություն ունենալով գնալ երկնքի արքայություն։ Հիսուս ասեց, ավելի լավ է երկրորդը։ Ավելի լավ է մարդը դժվարություն ունենա, բայց փրկություն ունենա, քան թե առանց դժվարության, բայց դժոխք գնա հավիտենական կորուստ։ Այսօր առավոտյան Լևոն եղբայրը վկայեց, որ մի երիտասարդի էին այցելել իր զանգով, այդ երիտասարդ զանգել ասել, «Ախպեր, ուզում Սուրբ Հոգով լցվեմ, ուզում աղոթեմ, Աստծո ներկայությունը զգամ, կայցելեք ինձ»։ Ասել էր, «Կայցելենք»։ Ասում էր, որ ասեց, որ անդամալույս է, գնացին կայցելության։ Ուրեմ քնել է, առավոտյան արթնացել է և չի կարողանում քայլել։ Մեկ ոտքը ծալված է, մյուսը երկար, պարզած, այսպես երկար պարզած, բայց չի կարողանում այլևս քայլել ու այդպես, եթե չեմ սխալվում, տարիներ շարունակ։ Ասում եմ, աղոթենք հիվանդության, չի ասում, ուզում եմ ավելի Սուրբ Հոգով լցվեմ, Աստծուն ճանաչեմ, ասում է։ Ու ասում է, եւ ինքը վկայեց, եւ ես էլ հասկացա, որ այս մարդը երբեք Աստծուն չէր ճանաչի, եւ երբեք Աստծուն չէր կանչի, ու ինքը ծաղրել էր Աստծուն, դեմ էր կանգնել Աստծուն, իր մայրը հոգևոր էր եղել, եւ ինքը դեմ էր կանգնել, եւ այլ, ինքը երբեք Աստծո դուրը չէր գա, եթե այս խնդիրը չառաջանա իր կյանքում։ Միգուցե Աստված կբժշկի իրեն, ես չգիտեմ, հավատանք, որ Աստված կբժշկի, բայց իր հոգին այլևս երբեք դժոխք չի գնա, իր կյանքը ինքը կապրի Աստծո հետ միասին, և եթե անգամ աչքերը փակի այս երկրավոր կյանքում էլ մահ տեղ ունենա, ինքը երկնքում կբացի իր աչքերը Աստծո ուրախության մեջ, այլ ոչ թե դժոխքի, սատանայի ճիրաններում, այլ ինքը հավիտենական փրկություն ունի։ Մեր կյանքում շատ բաներ կարող է սիրներ փակվեն, աշխատանք կորցնենք, ֆինանսական դժվարություն ունենանք, հանկարծ հայտնաբերենք, որ հիվանդություն ունենք, խնդիր ունենք, ինչ որ փորձանք պատահի մեր կյանքում, Աստված, չեմ ասում, որ Աստված այդ ամենը թույլ տալի, չէ սիրներ, մեղքն է պատճառը։ Այս աշխարհում յուրաքանչյուր չարիքի պատճառը մեղքն է։ Այս աշխարհը գնալով փչանում է։ Օրինակ, ես ու դու էլ նույնն ենք, կներեք, իրականությունը ասեմ։ Ես ու դու էլ, մեր մարմինը գնալով ինքը թուլանում է, ինքը փչանում է, ինքը իր ունակությունը, իր կարողությունները կորցնում է, որքան մենք մեծանում ենք, ծերանում ենք, մեր ուժը պակասում է, և ինչ որ մեկ օր էլ մենք ննջում ենք, մահանում ենք, որովհետև այս մարմինը գնալով ինքը ծնված օրվանից գնում է դեպի դրան։ Այս աշխարհն էլ գնալով փչանում է, և մեկ օր կործանվելու է այս աշխարհն էլ։ Այդպես է, տեզերքի օրենքն է մեղքից հետո։ Եվ մեղքը ինքը թույլ է տալի, որ այս աշխարհում շատ դժվարություններ լինեն, և պատճառը հիմնականում դա է։ Բայց երբ որ մեր կյանքում դա պատահում է, Աստված ինքը շարնակաբար խոսել և գործել էր մեր հետ, մենք հանկարծ, այդ պահին, որ չէինք լսում անցյալում Աստծո կանչերը, հանկարծ սկսում ենք լսել, որ չէինք տեսնում Աստծուն, հանկարծ սկսում ենք տեսնել։ Հիմա ես հասկացա, հիմա ես քո կարիքը ունեմ, Տեր։ Եվ ինչ որ բաներ Աստված փակում է սիրներ հենց դրա համար, մեզ փրկելու համար և ինչ որ օրհնություն բերելու մեր կյանքում։ Որոշ դեպքերում էլ Աստված գիտի, որ մենք շարունակենք գնալ, անդունդ ենք ընկնելու։ Եվ Աստված ինչ որ դժվարություն է առաջացնում մեր կյանքում, որ մենք չշարունակենք գնալ, որովհետև անդունդ ենք ընկնելու։ Չեմ հիշում, հենց նոր սկսեցի մտաբերել այդպիսին պատմություն, բայց չեմ հիշում ում հետ էր պատահել, բայց նման դեպքեր մի քանի անգամ եմ լսել, բայց այդ անգամ, որ լսեցի, հենց իրեն հետ էր կատարվել, մեքենան ճանապարհի կեսին, որ մթնշաղ է լինում, մի խոսքով մեքենան լույսերի դժվարություն է ունենում, հանկարծ ճանապարհի կեսին, ամայի ճանապարհում փչանում է մեքենան ու այդպես
դժվարություն առաջանում ու չի կարողանում առաջ գնալ։ Չեմ հիշում որ ումից եմ լսել, բայց ինքն էր կոնկրետ ումից որ լսել է ինքն իրեն հետ էր կատարել։ Մի խոսքով նեղվում է, դժվարություն, այսպես ուշ գիշեր, մութ, նեղվում, ասում է Տեր Աստված, է հենց սենց իմ հետ պետք է կատարվեր եւ այլն։ Մի խոսքով նեղված այդպես մեքենայի մեջ մնում եւ քնում է հաջորդ օրը տեսնում է որ ընդամենը 2 մետր էր մնացել ու ինքը զորից պետք է գլորվեր։ Անսարք ճանապարհ էր եղել եւ փլուզում էր տեղ ունեցել ճանապարհի ու ինքը չեր իմանում դա եւ այնքան մութ էր որ անգամ չէր կարող տեսնել ու Աստված պահել էր իրեն։ Շատ դեպքերում մենք չգիտենք Աստված մեզ ինչից է պահում սիրներ։ Այն թափի եւ հովտաշենի մեր եկեղեցաշենքերի վկայությունը կարծում եմ շատ եք լսած կլինեք, կարեն եղբայրը պատմել է շատ անգամներ։ Երբ որ հովտաշենում ուզում են շինություն գնել Կարենը, Ղուկաս աղբերը եւ նաեւ այն թափի համար վերջերս նաեւ երբ որ ուզում են, երկու դեպքում են նույնն է եղել պատմությունը։ Իրենք հովտաշենում տեսել էին մի շենք, մի տուն ուզում էին դա գնել։ Նույնը նաեւ այն թափի համար տեսել էին Դիմիտրով գյուղում մի շենք, դա էին ուզում գնա։ Երկու դեպքերում էլ նույնն է եղել։ Եվ իրենք ասում էին, սա է, շատ լավն է, եղբայրներ, ընտիր է, լավ է, հովտաշենի դեպքում, եղբայրներով գնում նայում էինք այն մարդ, տես տունը գյուղի ծերն է, կիսափլուզված տունը, ինչն եք հավանել սրա, չէ, լավն է, մի խոսքով, Աստված էնպես էր կազմակերպում, որ, չեմ հիշում, սկզբից ասում էին 5,000 թե 10,000 դոլար, հետո դա ճարում էին, կարծես այսպես հավաքում էին, խնդրում էին մեր ընկերներին ուղարկում էին, հետո 15,000 դարձեցին, հետո 20,000 դարձեցին, ասենք լավ, հաջողություն ձեզ։ Ու Աստված օրհնեց հողատարածքը գնեցինք շատ էժան գնով, ինչքան 4-5 անգամ ավելի մեծ շենքը կառուցեցինք, իսկ տարածքը 10 անգամ ավելի մեծ ու ավելի հարմարավետ հովտաշենինը, այդ նույն գումարով։ Աստված արգելքները դնում էր, մենք էլ նեղվում էինք։ Կարենը շատ էր նեղվել, հատկապես այն օրը, երբ որ արդեն պայմանավորվել էին, որ արդեն բեհը տվել էին, եղբայրներին գիշերները այդ գիշեր ասեց, եղբայրները գնում ենք, այդ պոլը քանդել էին արդեն, որ պետք է նոր պոլ հատակը վերանորոգեն եւ այլն, հաջորդ օրը փոշմանում է այդ տղան։ Ասում է, չէ, ավելի թանկացնում եմ ես գինը, ինչքան կվնեղվես, չէ՞։ Բայց Աստված բարին գործակից արեց։ Նույնը նաեւ այն թափի հետ կապված էր, որ այդ Դիմիտրով գյուղում, որ տեսել էին, ընդամենը մի քանի հարյուրանոց դալիճ էր ու վերջ։ Բայց Աստված ինքը ավելի բարձրացնում էր ֆինանսը, որպեսզի հետո կարողանայինք այս այն թափի մեծ հսկայական տարածք իր եկեղեցու համար։ Կարող ենք նեղվել ասել, Տեր Աստված, ինչի՞ ա սենց, ինչի՞ եմ կյանքում ես դուռը փակվել, ախր Տեր, ես հավատում եմ, ախր ես աղոթում եմ, բայց Աստված դուռը փակում է, որտեղ ինչ-որ օրհնություն կա պատրաստված, կամ ինչ-որ վտանգ կա, որից մեզ Աստված պահում և պաշտպանում է։ Մեր երիտասարդներից Տիգրանն է վկայում, որ ինձ է անձամբ պատմել, ուրեմն մի օֆիսում, մի գրասենյակում ուզում էր աշխատել որպես առաքիչ, ինքը լավ գրասենյակ, մի խոսքով, բավականին բարձր աշխատավարձով, ասում է ուզում է աշխատել, քանի անգամ ռեզյումե ուղարկել է, դիմել է, անգամներ, մի խոսքով մերժել են, անընդհատ չեն կանչել աշխատանքին։ Դե ինչ անենք, մենք շարունակեցի, մեկ ուրիշ գործ գտա, շարունակեցի աշխատել, նորից էլ լավ աշխատանք էր, բայց այդ աշխատանքը շատ լավն էր, աշխատավարձը լավ, ավելի հանգիստ, ու ասում է, հիշում եմ այդ օրերի ընթացքում էլ իմ հետ կիսում, ասում է, գործի տեղը խնդիրներ կան, լավ չեն նայում առաքիչներին, մի խոսքով դժվարություն կա, կարող է գործից դուրս կան։ Առաքիչներից հավաքվել էին, պայմանները էին ներկայացրել իրենց տնօրենությանը, մի խոսքով չէին համաձայնվել պայմանների տնօրենությանը, իրենք ուզում էին դուրս գալ։ Այդ օրերին, եթե լավ չհիշեմ մանրամասնությունը, բայց հիմնականում այսպես է լինում, իր հորքուրի ընկերուհին պատահաբար, թե չգիտեմ, պայմանավորված հանդիպում են իրար, մի խոսքով խոսում, ասում իրար հետ ընկերուհիներ են, առօրյա եւ այլ, մեկ էլ հիշում է ընկերուհին, ասում է, լսի, Տիգրանը ինչ է անում, մի հատ աշխատանք կա, կարող է ուզի, մեկ էլ հորքուրը բանից բեխաբար զանգում է Տիգրանին, ասում է, Տիգ, սենց մի հատ, քանի որ ճանաչում են իրար, ասում է, այս ինչ մարդ, ասում է, սենց տեղ մի հատ աշխատանք կա, կարող է ուզես, Տիգրան ասում է, լուրջ ես ասում, հորքուր, թե ձեռ ես առնում, ասում է, տղա ջան, չի պետք ասպա դու գիտես ինչքան այդ տեղը այդ աշխատանքի համար քանի հատ ռեզյումե եմ ուղարկել ես, քանի անգամ եմ դիմել, մի խոսքով այդ նույն տեղն է, որ Տիգրանը ուզում էր անցյալում աշխատել։ Եկավ հասավեն ժամանակը, որ Աստված էր ուզում, երբ որ այս աշխատանքում խնդիր կար, Աստված օրհնեց իրան տեղափոխվելու այնտեղ, հիմա այդտեղ աշխատում, այստեղ հավատարիմ լինելով մի հատ լավ աշխատանքի առաջարկա հիմա էլ ստացել, այնպես որ հիմա էլ տեղափոխվում եմ ուրիշտեղ։ Աստված դռներ, երբ որ փակում է սիրիներ, ու մենք տեսնում ենք, որ ինչ-որ բաներ չի ստացում, եկեք վստահենք Աստծո, եկեք չմբոստանանք Աստծո դեմ, եկեք դեմ դուրս չգանք Աստծո, ուղղակի վստահենք Աստծո, Աստված ավելին գիտի։ Եվ վերջինն էլ ասեմ ու աղոթենք,
Շատերիս կյանքում կարող է լինել, որ Աստված անդառնալի դռներ փակի։ Անդառնալի դռներ փակվի, այսինքն ինքը փակվեց ու վերջ, ու գիտես, որ ինքը հավիտյան է, մշտական է, վերջացավ։ Մարդիկ կան, որ այդպես երկրից երկիր են տեղափոխվում, հասկանում են, որ վերջ։ Իրենց ապրել արդեն լինելու է Ռուսաստանում, Եվրոպայի որևէ երկրում, Միացյալ Նահանգներում, իրենց համար կարծես թե դուռը փակվեց արդեն Հայաստանում ապրելու համար։ Չգիտեմ, միգուցե ապագայում ինչ կլինի, չեն իմանում, բայց կարծես այդպես են հասկանում։ Կամ որևէ մի բան է տեղի ունեցել իրենց կյանքում, որ իրենք հասկանում են, որ անդառնալի իրենց կյանքում դուռը փակվել է։ Այդպիսի շատ դժվարություններ կարա լինի։ Ասենք այսօր մեր օրերին ես չեմ ուզում որևէ այլ բաներ խոսել, այդ իրավունքն չունեմ, բայց շատերը, օրինակ, պատերազմի շատ վիրավորներ մենք ունենք, որ ձեռք ու ոտք են կորցրել, իրենք հասկանում են, որ անդառնալի է դա արդեն։ Նիկ Վուիչիչն է շատ խոսում, որ առանց ձեռքերի ու առանց ոտքերի է ծնվել, առանց վերջույթների ծնված մարդը, ու ինքը փառաբանում է ասում իր կյանքով։ Այս տարի 40 տարեկան է ինքը դառնալու, իր տարիքը շատ լավ գիտեմ, որտեղ տարիքակից ենք, և ինքը փառավորում ասում, ու ինքը հասկացավ, որ ինքը ծնվել է այսպես առանց վերջույթների Աստծո փառքի համար։ Ոման կարող է ընդունեն, որ ինք ծնվել են տարապելու և իրենց ճակատին գրած է, դա իրենց ճակատագիրն է, իրենց բախտն է, որ իրենք դժբախտ են, տենց եք, իսկ ինք ասում է, չէ, ես Աստծուն պետք է փառաբանեմ։ Եվ շատերի կյանքում կարող է անդառնալի իրականում փակվեն դռները։ Հիշում եմ, երբ որ մեր եկեղեցու, Վերնատուն եկեղեցու հիմնադիր և հովիվ իմ հայրս, երբ որ լուրը ստացանք, որ ինքը արդեն ննջեց, հիվանդանոցում մահացավ, դա իրականում մեծ շոկ էր մեզ համար, ընտանիքի համար և ամբողջ եկեղեցու համար, որ նոդար եղբայրը մահացավ։ Եվ բնականաբար ցավ է, ցավի հետ մեկտեղ այլ հարցերել են բարձանում, ինչ է լինելու եկեղեցու հետ, քանի որ նա սովորական մի հովիվ չէր, նա լուրջ հիմնադիր հովիվն էր և ծանրակշիռ մեկն էր ոչ միայն եկեղեցու, այլ նաև ամբողջ Հայաստանի համար։ Եվ շատ անգամներ լսում ենք տարբեր տեղերից, այդպես հետո էլ ենք լսել, օրինակ մարդիկ կային, որ ասում են, հիմա եկեղեցին փակվելու է, մեր Էձիկեղբորն էին հարցրել, Էձիկեղբորը զարմաց լսի, ինչի դի ասել են, որ ինքը չկա արդեն։ Մարդիկ կային, որ առաջարկում էին, ասում էին, քանի որ այսպես եղավ և մեզ համար դժվար կլինի, միգուցե չենք կարող, լավ չի լինի միանանք մեկ ուրիշ եկեղեցու, այդպես չենք կորցնի, կարծես թե այն ինչ որ ունեմ, մի խոսքով տարբեր վախեր և տարբեր առաջարկներ։ Այո, անդառնալի մի բան տեղ ունեցավ, մի դուռ փակվեց, և դու հասկանում ես, որ որքան էլ ուզենաս, միևնույն այդ դուռը արդեն փակվել է, և դու չես կարող փոխել այլևս, բայց հետարքիր է, որ Աստված այլ ծրագիր ունի, և Աստված այլ կերպով ունի, և որ եղավ եղբայրներով քննարկում ենք ավակ հովության հարցը, և մենք ասեցին, եկեք այս տարբերակը որոշենք, և եղբայրները իրենք ընտրեն ով է լինելու, և եղբայրները ընտրեցին ու փառք Աստծուն։ Անցել է երկուսից ավելի տարիներ արդեն, և Աստված օրհնում է այս եկեղեցին, Աստված հետարքիր կերպով բարձրացնում է այս եկեղեցին, և այն, ինչ որ հիմքը դրվել է լավ ձևով, այդ հիմքի վրա այսօր կառուցվում է, և մարդիկ փրկվում են, մարդիկ օրհնվում ու բժշկվում են, Աստված էլ օրհնում է մեզ բոլորիս, փառք Տիրոջը։ Քանի դեռ կյանք ունենք, պետք է շարունակենք և պետք է փառավորենք Աստծուն։ Այո, անդառնալի է, բայց Աստված այլ ունի։ Ուզեմ այստեղ հորդորել, եթե որևէ մեկի կյանքի մասին եմ խոսում, ուզեմ հորդորել քեզ, չդառնանաս, ետ չնայես, չփորձես ետ նայել և այսօր չապրել, չփորձես ետ նայել և այսօր դառնությամբ ու չարությամբ ապրես։ Ուզեմ հորդորեմ քեզ, որ կանգ առնես կյանքդ կործանելուց, այլ փորձես հասկանալ, այո, այդ դուռը փակվեց, բայց Աստված ունի ընթացք, որ ես պետք է ապրեմ։ Այսօր առավոտյան նորից մեր հայ եղբայրներ նաև մեր մեջ, որ իրենց կյանքում մեծ դժբախտություն եղավ, մեծ ցավ եղավ, իրենք ունեին երեխա, իրենց առաջնեկը, երկու դուստր ունեին և ավակ դուստրը 4 տարեկան էր, 2 տարեկանից հետո հայտնաբերեցին, որ քաղցկեղ ունի, մի խոսքով մինչև 4 տարեկան, պայքարներ, հիվանդանոցներ, Հայաստան, Ռուսաստան, մի խոսքով աղոթքներ, բուժումներ, վիրահատություններ, ի վերջո եզրահանգում այն էր, որ երեխան մահացավ։
Երբ որ երեխան մահացավ, հենց այդ առաջին օրը կիրակի էր, կիրակի լույս, կիրակի շաբաթ գիշերը երեխան ննջել էր, նա եկեղեցում էր, Աստծո եկեղեցում, նա Աստծուն հանդիպելու կարիք ուներ. Դա 20 թվականն էր, և իրենք իրենց վիշտը հանձնեցին Աստծուն, իրենք կրեցին իրենց սուկ, իրենց վիշտը, բայց իրենք հանձնեցին Աստծուն, Հայկեղպայրը, հրաչուրի քույրը, և իրենց բալիկին հանձնելով հողին, բայց իրենք սպասում են, որ կհանդիպեն երկնքում. 4 տարեկան փոքրիկը ննջեց Քրիստոս և Ադրինեն, և հավատում ենք, որ երկնքում կտեսնենք մեր հարազատներին, մեր բարեկամներին այնտեղ. 5 ամիս առաջ ծնվեց իրենց արու զավակը, Սեթը, չէ, եթե չեմ սխալվում, Սեթը, Աստված իրենց արու զավակ պարգևեց, ու թող Աստված իրենց երրորդը, չորրորդը, հինգերորդն էլ պարգևի, բայց ինչն է հետաքրքիր, որ այո, ցավը կա, և Աստված կարծես այդ դուրը փակեց մեր կյանքում, դա ցավ է մեզ համար, և մեծ վիշտ, մենք կարող ենք մնալ այդտեղ, և մնալ այդ փակված դռան մոտ, և ասել, որ կործանվեց իմ կյանքը, բայց կարող ենք նայել, թե Աստված ինչ այլ դռներ է բացում, և որն է մեր կյանքի շարունակությունը. Մի անձնավորություն կար, որ երկար տարիներ բալիկ չէր ունենում, Աստծո խոսքում այդ մարդը, այդ կինը Աննա էր նրա անունը, նա երկար տարիներ բալիկ չէր ունենում, և նա աղակում էր ասում, որ Աստված իրեն զավակ պարգևի, Աստված իրեն բալիկ պարգևի, ասում է Աստված գոցել էր նրա որովայն է, և նա բալիկ չէր կարող ունենալ, ու երբ որ հեղի քահանան տեսնում է տաճարի մեջ այս կինը, պատկերացրեք, ինչ ձևով էին քաղոթել, որ հեղի քահանան մտածել է, որ հարբած է այս կինը, գինով ցած է, ինքը իրեն կորցրած էր աղոթում և խնդրում Աստծուն, և հանդիմանում է հեղի քահանան, ասում է, ինչու ես գինով ցած Աստծո տուն եկել, ասում է, ես գինով ցած չեմ, ուղղակի վիշտ ունեցող կին եմ ես, վշտացած կին եմ, այսպես և այսպես, և հեղի քահանան ասում է, գնա և գալ տարի Աստված քեզ զավակ կպարգևի, այն փակվածը Աստված բացեց և Աստված զավակ պարգևեց ճիշտ ժամանակ, ու գիտեք ինչ ասեց Աննան, Աստված ուզում էր հասնել նրան, որ Աննայի միջոցով հեղիին իրավահաջորդը ծնվի, Աննայի միջոցով ծնվի Սամուելը, որը կառաջնորդի Իսրայել ժողովուրդը, բայց Աննան պետք է հասներ այն աստիճանի, որ ինքը ասեր, Տեր, եթե դու տաս, ես այն կվերադարձնեմ քեզ, ու գալ տարի ծնվեց Սամուելը, և Աննան եկավ և ներկայացրեց երեխային հեղին ասելով, սա այն երեխան է, որի համար դու ասեցիր, մարգարյացար, Աստված ինձ արու զավակ պարգևեց, երբ որ կաթից կտրեց Աննան, բերեց Աստծո տունը և հանձնեց հեղին ասելով, որ նա Աստծուն փող տված թող լինի, նա Աստծուն է պատկանում, և Աստված ինձ օրհնեց, ես վերադարձում, դրանից հետո Աննային Աստված ևս 6 զավակներ պարգևեց, և մեծացավ Սամուելը, որ Աստծո հզոր մարդն էր, Աստծո մարգարեն էր, Աստծո օծյալն էր, և նա էր, որ օծեց առաջին թագավորը Իսրայելի Սավուղին և երկրորդ թագավորը Դավիթին, և Աստծուն սիրող հավատարի մարդ էր նա, ինչ որ մի ժամանակ Աստված ինչ որ դռներ փակում է մեր առջև սիրներ, մենք կարող ենք մեզ կորցնել, մենք կարող ենք հեռանալ Աստծուց, սկսել այլ կերպով ապրել, բայց եթե մենք նայենք Աստծուն և հավատարիմ մնանք նրան, և հավատանք, որ ճեղքումը մոտ է, և Աստված իր զորությունը դեռ ցույց կտա մեր կյանքում, և չհանձնվենք, Աստված ինքը կփառավորվի մեր կյանքում, և ամեն բան օրհնյալ կլինի, փառք մեր Աստծուն, այնպես որ, եթե կան փակ դռներ այսօր ձեր կյանքում, մի վախեցեք, մի նեղվեք, մոտ է, մոտ է այն օրը, որ Աստված կբացի այդ դռները, եթե ինչ-որ դռներ էլ փակվել են, Աստված շատ այլ դռներ էլ ունի, որ բացելու է մեր կյանքում, բայց ամենակարևոր առաջնային է, Հիսուս Քրիստոսի միջոցով ներս մտնելն է, որ ունենանք փրկություն, մեղքերի թողություն, ամենաառաջինը սա է մեր կյանքի համար, մնացածը Աստված կտա մեզ, փառք իրեն, եկեք կանգնենք աղոթքի,